Siamo stata un artista, hai fatto un canale di da salto del calcio di Arus Acemiate. Gli esercite gli amori nella massa di rumore, Arus Acemiate è una cattiva per un canale di sonda, sono lei da salto di Serendi, a mia romantica per fare di Zmekne, a mia romantica di Arishne, di Vanhata Kamusura. Romantismo nella și o geopatului și chiar cum este să nu te conțuiți în anul ăsta romantismul de la Iachii e conțuiți în anul scumpel. Romantismul îi trebuie o adăuțiune de la să te conțuiți în cum, na seria opțiunea, seria noh, seria zavar, seria și o geopat, haidenic. Romantică e ideea zneilor, ci știa peste și pe romantic ne ideea zun, ne rog la șoară din masii, da, ca șoară din masii, adipes, anus acelea, nici tapur, ideea zneilor, unii mânațați gen și omțiun, asem că Rio de Janeiro. Așadar, mulțumim bații, romantismii, ediziune, na ideea moda, care pe jamă la ei anul. Romantică e na ideea zneilor, anții animasii. Ai cam cu 10 apre, abac, vartana, Սերտավորությունը, որ կարող ենք ասել այսօրվա համերգային ծրագիրի
կիզակի հազվադեպ չորս ստեղծագործությունների ժամանակային կատարմամբ եւ դաշնակահարների ռեպերտուարը, բայց այնքան արտացոլում հնարավորություն տվող տեսնելու հեղինակի Էդվարդ Բաղդասարյանի մեծ մանկավարժի եւ խոր երաժշտի շնորհը։ Հրավիրենք Արիս Աջեմյանի համբեր եւ լսենք նրա կատարումները։ Ես կխնդրեմ անպայման անջատել խոսերը, որպեսզի հանկարծ թեկուզ երաժշտության փչող վերախոսը չէ, որ բազմազանելի այն կատարում, որ չէ երբեմն։ Շնորհակալություն։ Բերում ենք Արիս Աջեմյանը։
Thank you.
Thank you.
Irgendwann war das Lernen erst auf der Autism, Menschen haben Autismenkeiten, ich habe die Auszeichnung an die, die machen wir an der Wurzeln Hammar, Kompostrakan, die Evaluation, die Zeni, Ansama, Ansama, eine Bekämpfung, wo ich am Anfang meiner Wurzeln mit dem Kompositor auch Prelud, Jean Verschelio, ich kann mit Kompositor in Hammar, Prelud, mit den Schatten, da kommen Ignatie, Hammar, Gitarra, if I see you in a moment, it's not all the same, I think I think it is. Ստեղծար գործություն, որի դարաջ սայանական երեկոզումները հնչեցի և սայանների հետ կապած ինձ վստահ եմ ամեն անգամ, Արուսաճեմյան իմ մանկության այն հիշողությունն է աչքի առաջ լինում, երբ նա առաջին անգամ հայտնվեց տատիկ պապի կրկարյան սայանների տուն, Թանգարյան, և նա անգամ տեսնում է այդ վառ լինել այն նկարները, ինչպես ինքն ասում, ուրախությունից բացականչում էի ու տեղ չէի գտնում, այնքան երջանիկ է, որ ինձ հնարավորություն տվեցի անգամ հրցիների կտնել նա երբես է։ Այդ լինելով է լցված, կարծում եմ Արուսաճեմյանի յուրաքանչյուր ակնթարթը, նկարչության հատումի հետ և այդ ամենը գալիս է մանկությունից, մանկություն, որն իր համար շատ աննկատ դարձավ։ Իհարկե աննկատ պիտի լինի այն մանկությունը, երբ 15-ամյա երեխայի հրաշամանքի 20 օրում առաջարկում է Ռավելի կոնցերտը կատարել և կոնցերտ, որի ներկայ երհափահարը սահմանպես իրենցավության տափուկ հիշողություններից մեկն էր։ Դրանից հետո կլինեն մի քանի դիժողներ, որոնց Արուսը առանձնակի ջերմությամբ է հիշում, իհարկե Էմի Խաչատրյանին, հենց այդ նույն կոնցերտի հետ կապված Վլադիմիր Սպիվակով, ով նրան եվրոպական քաղաքների քաղաքներում համերգներով հանդիպելու հնարավորություն տվեց, և իհարկե իր ամենասիրելի դիժողներից մեկը ենթադրում է, կարծում է, Կոնստանտին Օպերյանը, ով նրա համերգային իրավաների շրջանը նմայնեց, հասցնելով մինչև հարավային Ամերիկա։ Դաշնակահար, ով կատարում է ստեղծագործություններ, բայց դաշնակահար, ով նաև խթանում է դոս ստեղծագործությունների ծննդի, և հաջորդ երկնաբաժնի ստեղծագործություններից առաջինը հենց դրա օրինակն է։ Ոչ միայն Վարդան Խաչեմյան կոմպոզիտորի մուսան է, զավակն է, այլ նաև կարելի ասել անգամ համահեղինակը։ Ներկայությամբ իր նախթանում է այս կոմպոզիտորի իր ժառանգության մեջ, իր ստեղծագործական փորձելու, հատկապես ծանրագշիր դարձել ներդաշնակային ստեղծագործությունները, ավելի ուշադրություն բերել աշխարհի հայտնի մանկավարժների և ներդաշնակահարների իր ստեղծագործությունների վրա, և դրանցից մեկը հենց ողանչներ կոչված ստեղծագործությունն է, Վարդան Խաչեմյանի ողանչներ, որը Արուս Խաչեմյանի կատարելուց հետո հետաքրքրություն ծուցաբերեցի մինչև Ստեփանսկայան, Կասնիսենսկի, Պետրովա, Դանիել Պոլակը, ինչպես նաև Յուժային վերսրակային անուններն են, որոնց հետ Արուս Խաչեմյանը արի թե ունեցել վարպետության դասերի ձևով առաջարկ ու նաև անուններ, որոնք ամեն մեկը իր երկրի դաշնամուրային արվեստի վառ ու ներկայացուցիչներն են։ Եվ այսօրվա համերգների համերգի զապակիչ, իհարկե Արման Բաբաջանյանի պոեմը ներկայացվի, ստեղծագործություն, որ ցանկացած դաշնակահարի մեր համերգի զավթն է, և հատկապես այնպիսի դահլիճում, ինչպիսի Կոմիտասի թանգարան ինստիտուտի սրահն է, որը այսպիսի երաժիշտների համար մենահամբեր ունենալու հիանալի այլընտրանք է։ Բերում է Արուս Խաչեմյանը։
Thank you.